Ուրեմն Ղազախստանում վերջին իրադարձությունները այդ զինված խմբավորումների գործունեությունը եւ ընդհանրապես այն ինչ կատարվում էր Ղազախստանում, դա Ղազախստանի նկատմամբ արտաքին ինտերվենցիա էր, դա ներքաղաքական գործընթացներ չէին, դրանք խաղացույցեր չէին եւ Տոկաեվի հրահանգը կրակ բացել, դրանք դա հրահանգ էր կրակ բացել ահաբեկիչների նկատմամբ եւ այն զինված խմբավորումների, որոնց սպասել էին այդ ներքին այդ ինտերվենցիան, արտաքին ինտերվենցիան, այսպես ներքին ահաբեկչության միջոցով իրականացնելու համար. Այս օպերացիայի գլխին կանգնած է ՆԱՏՕ-ն, արդեն իհայտ են եկել, որ այս զինված խմբավորումների գործողությունները համարկվում էին Ուկրաինայի, Լեհաստանի եւ Լիտվայի տարածքներից, բացահայտվել են այն ալիքները, որոնց միջոցով այդ խմբավորումների ղեկավարներին ուրեմն ուղարկվում էին հրահանգներ։ Նպատակն էր իրականացնել Ղազախստան պետական հեղաշրջում, Տոկաևին հեռացնել եւ իշխանության բերել թուրքամեծ ազգայնականներին։ Հիմա եւ քանի որ Ղազախստանը հանդիսանում է թուրքական աշխարհի միավորման առանցքային երկրներից մեկը, իսկ այդ թուրքական աշխարհի միավորումը դա արևմտյան պրոյեկտ է, ԱՄՆ եւ Մեծ Բրիտանիայի հիմնականում պրոյեկտն է, հետեւաբար այս քայլով փորձում էին նաեւ այսպես վերջնական փուլի հասցնել այդ թուրքական աշխարհի միավորումը եւ դրանով իսկ արևմուտքի ձեռքին խաղաքարտ տալ մի քանի օրից սպասվող ԱՄՆ Ռուսաստան եւ ՆԱՏՕ Ռուսաստան ուրեմն բանակցությունների ժամանակ։ Հետևաբար սա քայլ չէր Տոկաևին պաշտպանելու, այն որ երբեմն ասում են, որ այ Տոկաևը նման հայտարարություններ է արել իոք Ադրբեջանի, մենք ինչու ենք իրեն պաշտպանում, իրեն չեն պաշտպանում, մենք մեր լուման ենք ներդրում այդ թուրքական պրոյեկտի չկայացման գործում, եւ Հայաստանի կողմից հապկի շրջանակներում խումբ ուղարկելը շատ կարեւոր քայլ եմ համարում, որովհետեւ եւ դրական եմ գնահատում, որովհետեւ անկախ նրանից իդեպ ով է այսօր ղեկավարը եւ ինչ վերաբերմունք ունենք այդ ղեկավարի նկատմամբ, որովհետեւ սանով մենք ցույց ենք տալիս նաեւ հիմա անկախ նրանից, թե Փաշինյանը իր կամքով է արել, իր կամքով չի արել, ով է ստիպել կամ չեն ստիպել, անկախ դրանից սա դրական քայլ էր, որովհետեւ սրանով մենք մեր ներդրումն ենք ունենում այդ թուրքական աշխարհի չկայացմանը, այդ վերջնական այդ փուլի չկայացմանը, իսկ այդ մեծ թուրանի կամ թուրքական աշխարհի միավորման պրոյեկտի տապալումը նաև բխում է մեր շահերից, քանի որ եթե այն կայանա, դա վտանգ կհանդիսանա նաև մեր ժողովրդի համար։